Էրդողանը նախատեսում է փոփոխել Թուրքիայի սահմանադրությունը, Ավրորանյուս ԳՏՄ-ը գրում է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարել է, որ մտադիր է սահմանադրության մեջ փոփոխություններ մտցնելու վերաբերյալ առաջարկ ներկայացնել խորհրդարանին։ Այս մասին գրում է ՌԻԱ Նովոստին։ Ավելի վաղ Էրդողանը հայտարել էր, որ Թուրքիային անհրաժեշտ է նոր սահմանադրություն, որը կլինի երկրի հետագա զարգացման բանալին, իսկ հիմնական օրենքի նոր տարբերակի պատրաստումը շարունակվում է։ Թուրքիայի ղեկավարը կոչ է արել երկրի բոլոր քաղաքական ուժերին ակտիվորեն մասնակցել նոր սահմանադրության նախագծի մշակմանը։ Խելոք մնացեք, թե չէ նորից պատերազմ կստանաք, 4-րդ ԳՏՄ-ը գրում է։ Ռուսաստանը չի կրվի Ադրբեջանի դեմ, բայց միևնույն ժամանակ հայ ակտիվիստներն ու մեկնաբանները չպետք է բղավեն, թե իբր Մոսկվան Հայաստանը վաճառել է Թուրքերին։ Ռուսաստանի Դաշնությունը հեռու է ԽՍՀՄ լինելուց, հետևաբար Հայաստանի ներսից հնչող նման հայտարարություններն էլ ավելի են մոտեցնում ընդհանուր տարածաշրջանային պատերազմը։ Ցանկանում եք, որ ռուսական կողմը ուղղակիորեն ձեզ ընդունի, բայց նման իրավիճակում ոչինչ չի կարող անել, բացի պատերազմող կողմերի միջև ժամանակավոր զինադադարի հասնելուց։ Այո, նույնիսկ սա ավելի քան բավարար է Հայաստանի համար, քանի որ կոպիտ ասած ադրբեջանական բանակը դեռ գնալու տեղ ուներ։ Հակառակ դեպքում Երևանն այս պահին կստանար Հայաստանի քաղաքացիների եւս մի քանի հազար դիակ։ Ուստի ժամանակն է դադարեցնել նման աղմուկը, այլապես ամեն ինչ նորից կշարժվի։ Առաջին լրատվականի հետ զրույցում հայտարարել է տարածաշրջանային եւ անվտանգության հարցերով ռուսաստանցի քաղաքագետ Գրիգորի Տրոֆիմչուկը։ Հայ ակտիվիստներն ու մեկնաբաններն իհարկե երկար եւ առանձին խոսակցության թեմա են։ Բայց մյուս կողմից էլ պետք է անկեղծ լինենք և խոստովանենք, որ ՌԴ-ն այս աղմուկը լրացնելու կամ Հայաստանը Թուրքերին վաճառելու բղավոցները ցածրացնելու հարցում կարծես թե առանձնապես շահագրգռված չէ։ Օրինակ Հայաստանի սահմանային լարվածությունների ֆոնին ՌԴ-ն սկսում է սեթևետել հապկի մասով, հնարավորինս երկարաձգելով ընթացակարգը։ Շարքային քաղաքացու դիտանկյունից այս դանդաղ կոտությունն ընկալվում է որպես երկիրը վաճառելու եւս մեկ փորձ, իսկ դրան ռուսական քարոշչա մեքենան ոչ միայն չի արձագանքում, այլ հերթական առիթով միայն ընդգծում է Հայաստանի իշխանությունը հիմարության աստիճանն ու առաջ անցնում։ Տեսեք, քաղաքագետն ասում է ցարավելագույնը, որ ՌԴ-ն կարող է անել զինաթաթարի հասնելն է եւ սա ավելի քան բավարար է մեզ համար։ Հետո էլ վախեցնում է, որ Ադրբեջանը էլի գնալու տեղեր ունի, իսկ Հայաստանինը մի քանի հազար դիակն է։ Թվում է, թե սա իրողությունների ռացիոնալ պատկերն է, որ հետ դժվար է չհամաձայնել, բայց այդ պատերազմական դեպրեսիայի մեջ տարապող հանրության համար սա թիկունքից հարված են կալվում։ Քաղաքագետի անունը այս պարագայում չի էլ կարևորվում, փոխարենը մնում է նստվածքը Ռուսաստանից ու Պուտինից։ Մեկ էլ չարախնդությունը խելոք մնացեք, թե չէ նորից պատերազմ կստանաք։ Ռուսաստանում մոբիլիզացիայի շրջանակներում զորակոչում են նաև Ռուսաստանի քաղաքացիություն չունեցող օտարերկրացիներին, ընդ որում այս միտումը կամիսներ շարունակ։ Նրանց փորձում են զորակոչել համոզելով, սպառնալով, տարբեր ճանապարհներով։ Միգրացիոն հարցերով փորձագետ Տաթևիկ Բեժանյանը լրագիրը մեծ զրույցում ասաց, որ դեռևս նախորդ տարվա աշնանից նման ազանգներ կան։ Համացանցում կան տեսանյութեր, որոնք փաստում են վերոնշյալը։ Տեսանյութերից մեկի համաձայն Սինկոմիսարիատում օտարերկրացուն ասում են. «Կապ չունի, քաղաքացեք թե ոչ, ապրում եք այստեղ, կատարեք ձեր պարտքը»։ Մեր նախագահը հրաման է տվել, այնուհետև սպառնում է. «Եթե չծառայեք, օրենքի լեզվով կխոսենք նրանց հետ»։ «Եթե չծառայեն, օրենքի լեզվով կխոսեն նրանց հետ»։ Տեսանյութերից մեկի համաձայն էլ ոստիկանները փողոցում հարցնում են օտարերկրացուն. «Թե ինչու եք եկել Ռուսաստան»։ Գողություն անելու նպատակով, երբ անձը պատասխանում է, որ աշխատանքի նպատակով է Ռուսաստանում, ոստիկանն ասում է. «Այդ դեպքում բարի եղել գնա ծառայեր. Եկելես Ռուսաստան, բարի եղել գնա պաշտպանիր երկիրը»։ Տաթևիկ Բեժանյանի խոսքով, այս տեսանյութերը փաստում են, որ փորձում են մարդկանց սպառնալով զորակոչել։ «Եկեք չմոռանանք, մենք Ռուսաստանի հետ գործ ունենք»,  ասաց Բեժանյանը։ Նրա խոսքով, Մոսկվայի Սախարովո կենտրոնում, որտեղ բուժզնում են անցնում օտարերկրացիները, որպեսզի միգրացիոն հաշվառումը երկարացնեն կամ պատեն ստանան, արդեն նախորդ տարվա օկտեմբեր-նոյեմբեր ամիսներից տեղադրել են կետեր, որտեղ փորձում են նրանց ներգրավել զինծառայության գործընթացում։ Այդ կետերում ուզբեկերեն, տաջիկերեն, ղրղզերեն խոսելով, փորձում են այդ երկրների քաղաքացիներին ներգրավել պայմանագրային զինվորական դառնալու գործում։ Այսինքն նրանց մայրենի լեզվով համոզում էին, որ կամավոր պայմանագիր ստորագրեին, գնային Ուկրաինա կռվելու։ Դրա դիմաց խոստանում էին պատերազմից վերադառնալուց անմիջապես հետո քաղաքացիություն և խոշոր գումարի տրամադրում։ Ամբողջ հարցն այն է, որ քաղաքացիությունը գումարը պայմանագիրը ստորագրելու պահին չէին տալիս, մարդը պետք է վերադառնա հետո։ Այսինքն խոստում, կյանքի կամ մահվան դիմաց։ Բարեբախտաբար, Ղրղզստանի դեսպանատունը շատ արագ քայլեր ձեռնարկեց, ասաց, որ միայն դեսպանատան աշխատակիցները կարող են այդ կետերում աշխատել, և իրենք ղրղզերենով մարդկանց սկսեցին համոզել, որ նման բան չանեն։ Եվ դրա արդյունքում ամենակիչը Ղրղզստանի քաղաքացիներն են նման պայմանագրի կնքում։ Իսկ Ուզբեկստանի և Տաջիկստանի քաղաքացիներին համոզելով, ոմանց շանտաժի ենթարկելով, փորձում են կորզել այդ պայմանագիրը։
Սկզբնական շրջանում կարծես թե ստացվում էր, հետո մարդիկ հասկացան, թե ինչը կատարվում, ասաց Բեժանյանը։ Ըստ Բեժանյանի, միայն 2022 թվականի ընթացքում 32,000 հայաստանի քաղաքացի է ստացել ռուսաստանի քաղաքացիություն։ 2018 թվականից մինչ այսօր մոտ 120,000 հայաստանի քաղաքացի է ստացել ռուսաստանի քաղաքացիություն։ Եվ հիմա այդ մարդիկ վտանգի տակ են, որովհետև ռուսաստանի քաղաքացի են, և նրանց ստանալու են ռազմաճակատ։ Պետք է քայլեր ձեռնարկել։ Եկեք հասկանանք, եթե ուզում ենք մեր քաղաքացիներին հնարավորինս այստեղ պահել, ուրեմն պետք է ստեղծել այդ հնարավորությունը։ Իսկ եթե չենք ուզում 100%-ով կախված մնալ Ռուսաստանից, եկեք այլ ընտրանք փնտրենք, ավելեց նա։ Wall Street Journal-ը գրել է, որ Իրանի տարածքում գրանցված ահաբեկչության հետևում կանգնած են եղել Իսրայելը և ԱՄՆ-ն, քանզի նրանք փորձում են նոր ուղիներ գտնել, զսպելու Իրանի միջուկային և ռազմական ամբիցիաները, նաև խափանելու Իրան-Ռուսաստան խորացող ռազմական համագործակցությունը։ Պելուցաբան Արգիշտի Կիվիրյանը այն կարծիքին է, որ Իրանի ճշնամիները հասկացել են, Իրանին կարճ ժամանակ է մնացել ատոմային զենք ստեղծելու համար, իսկ ատոմային զենք ունեցող պետության վրա հարձակումը դառնում է պրոբլեմատիկ, դրա համար գործընթացները սկսել են արագանալ։ Ակնհայտ է, որ այս հարձակումների հետևում կանգնած են ԱՄՆ-ն, Իսրայելը, Մեծ Բրիտանիան։ Ադրբեջանը գործում է այդ նույն ուժերի հետ, նույն խմբի մեջ, և 44-օրյա պատերազմում և դրանից առաջ Ադրբեջանին օգնել են, զինել են, ինչքան էլ մեզ համար ծանր է, որովհետև հայությունն է կրում դրա հետևանքները։ Արցախը նրանց համար ընդամենը եղել է փոքրիկ մի քաղցրաբլիթ, որ իրենք մատուցել են Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանն էլ ավելի ընդգրկվի այդ գործընթացների մեջ։ Այստեղ իրենք լուծում են բազմաթիվ խնդիրներ։ 168 TV-ի ռևի օրթման ընթացքում ասաց նա, իրենց հիմնական նպատակը Իրանին իրենց ազատության օրբիտա վերադարձնելն է, այսինքն այն, ինչ եղել է անցյալում, առավել ևս, որ Իրանը հարուստ է ներգաղթներով, կարող է լինել Ռուսաստանին այլ ընտրանք։ Իրանին վերադարձնելով իրենց ազատության օրբիտա, կխափանվի ռուս-իրանական արդեն ձևավորված դաշինքը։ Այդ պարագայում կխափանվի նաև հյուսիսարև ստրատեգիական ճանապարհը, որով Ռուսաստանը հույս ունի Իրանի միջոցով դուրս գալ դեպի Հնդկաստան։ Ակնհայտ է, որ Իրանը մինչև վերջ կփորձի զերծ մնալ պատերազմից, բայց դա չի նշանակում, որ Իրանը զերծ կմնա այս կամ այն գործողությունը իրականացնելուց։ Վստահ եմ, որ որոշակի տեղերում Իրանը շատ կոշտ պատասխան է տալու, հավանաբար դրանց մի մասը կլինի հրապարակային, որպես իր հակասությունը ցույց տա, որովհետև նաև ներքին խնդիր է լուծում, Իրանը բազմազգ պետություն է, և եթե այդ տարբեր ազգերը զգան թուլություն, դա կարող է բերել անջատողականության ալիքի բարձրացման, ինչը վերջին տասնամյակներում Իրանի հակառակորդները փորձում են սնուցել, դրա համար Իրանի պատասխանի մի մասը կլինի հրապարակային, մյուս մասը ոչ հրապարակային։ Այս ամենը սկիզբն է, սա վերջը չէ, սա հատուկենտ գործողություն չէ, ընդգծեց վերլուծաբանը։ Արգիշտի Կիվիրյանը հիշեցրեց, Արցախին 44-օրյա պատերազմի ժամանակ էլ բազմիցս զգուշացրել է, հիմնական թիրախը Իրանն է։ Վերջին շրջանում մենք տեսնում ենք, արևմուտքն ինչ հայտարարություններ է կատարում, երբ այցելել լինում Բաքու կամ հանդիպում են ադրբեջանցի պաշտոնյաների հետ։ Նրանք ուղիղ տեքստով ասում են, որ պետք է թույլ չտան, որ Իրանը մտնի այս տարածաշրջան։ Երբ Թուրքիան մտավ այս տարածաշրջան, նույն արևմտյան գործընկերների համար դա որևէ խնդիր չառուցեց, որովհետև լուծում է բազմաթիվ խնդիրներ, նաև ընդդեմ Ռուսաստանի։ Այսօր Թուրքիան մի ձեռքով աշխատում է Ռուսաստանի հետ, մյուսով արևմուտքի։ Թուրքիան երկու լարերի վրա խաղալու քաղաքականությունը ինտենսիվ կյանքի է կոչում, իսկ Իրանի առումով այս զգուշացումները շատ կոշտ ձևով են հնչում։ Նպատակ է դրված թույլ չտալ, որ Իրանը նույն Հայաստանում ավելի ուժեղանա։ Ես գրեթե վստահ եմ, և մտիտոտները երկու տարով են գալիս Հայաստան, ակնհայտ է, որ քաղաքական միսիա չկա, դա համապատասխան ռազմականացված միսիա է, այլեցված է լինելու մասնագետներով, որոնք կկարողանան և իրավիճակը գնահատել, և հետախուզական տվյալներ հայթայթել, և անհրաժեշտության դեպքում հասարակության հետ աշխատել, և մա առաքելության թիրախը ոչ միայն Ռուսաստանն է, այլև Իրանը։ Ռուսների առումով իրենք տեղյակ են, թե ինչ է կատարվում, իսկ Իրանը փորձում է իր ազդեցությունը ավելացնել։ Իրենց նպատակը կլինի ամեն գնով խոչընդոտել Իրանի ազդեցության ավելացումը Հայաստանում։